right. I should have known you were bad news, from the bad boy demeanor and the tattoos. Cause most guys only want one thing, but I'm undecided trying to figure out if that's you. Either way though, I think you're worth a test drive. Cause ooh, you're so much better than the next guy, and a little trouble only makes for a good time. So all the normal red flags be a good sign. Don't you call me thinking. Իման եք տենց որիշ մարդիկ կան չենք։ Բայց այս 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 Հանավ չէ ասկան, ոտ եք կամ սենց բաների ավատար։ Հանավ մեծ են ավեք կներեք, որ մենք հավացում ենք էլի հրաշում։ Արա եք իսկուրի ասկում չամիճած։ Գրազել չի մորը։ Դա բես չամ գրազել չի մորը։ Դե վերջում չի մորը նա ժուր չում։ Done. Keeping it until it is this strong. Rolling till the night time blazes on. All along I keep singing my song. Mom, you must have shut Gary's guest. Can I like scrub you? Մի արձրայլ ինչ է, որ գիտաց աս հառոքոնց գլուկս ծանում ամտաց երբ տանք մարդկան։ Այս դա ասել աս արդին սպեց ասը։ Բան չին եմ ասելու, բայց իրիկ ու մեկան վերքրատը գրենք։ Հա, դե որ անցել անգամը պես ճավում է, ինչ էր մագաց կարսել է, Կներեք սխալվել եմ։ Thank you.
Երիկունը չգնանք բարելու։ Հա, շատ լավ միտքա։ Այսա մի հատ Անահիտն էլ զանգեմ։ Արեք, դու մետ ես գալու։ Անահիտան հասանելի է։ Նույն էլ Արեկը։ Արեկ, ինչա է դդ կատարը։ Ոնց որ դու չլինես։ Նա դու սարի այդ վիճակից, մի հատ այնց աղջիկա հետ եմ ծանոթացնում։ Շնորհակալ եմ։ Եթե այդ բան չունեք ասելու, ապրիլի ավարտին ուզենք ընկերը։ Ես ուղղակի ոտքս Thank you.